Ես նաև ուզում եմ իմ քարոզարշավի տպավորություններով կիսվել ձեր հետ, որ բերել եմ Երևան քաղաքից։ Ես վերջի 2 օրը քարոզարշավի էի Երևան քաղաքում եւ հատկապես Նոր Նորքի զանգվածում, մասիվում, հայտնի այսպես ասած, եւ շփվում էի քաղաքացիների հետ։ Ու քաղաքացիներին հարցնում եմ, ինչ եք մտածում հունիսի 7-ի մասին։ Եւ մի քաղաքացի ինձ ասեց հետեւյալը, ասեց՝ խնդրում եմ խեղդեք դրանց։ Ասեցի, սիրելի քաղաքացի, խեղդողը դու ես։ Խեղդողը դու ես, սիրելի քաղաքացի։ Եվ այդ եռագլուխ հրեշը, որ պատերազմ է ուզում բերել մեր երկիր, պետք է խեղդվի բնում։ Ու հարցրեցի, ասեցի, տեր եք կանգնելու խաղաղությանը։ Ու ստացա մի պատասխան, որ ուզում եմ հիմա լսել ձեզնից։ Տեր ենք կանգնելու խաղաղությանը, տեր ենք կանգնելու պետությանը, տեր ենք կանգնելու ինքնիշխանությանը, տեր ենք անկախությանը։ Սիրում եմ բոլորիդ։